Ապրիլի 22-ին Ամերիկայի Միացյալ Նահանգների իրավապահների ուղեկցությամբ ԱՄՆ-ից Հայաստան տեղափոխվեցին հայստանի քաղաքացի երկու տղամարդ։ Նրանցից մեկը հետախուզվում էր Միխում Բանձանց կողմից նախնական համաձայնությամբ եւ շահադիտական դրդումներով անձի նապորինի ազատությունից զրկելու ինքնիրավչության եւ Միխում Բանձանց կամ գազամկերպված բանձ խմբի կողմից խոշտանգման մեղադրանքով, իսկ մյուսը առանձնապես խոշոր չափերով խարդախության, առեվտային կամ այլ գազամկերպությունների ծառայողների կողմից լիազորությունները չարաշահել և փաստաթղթեր, դրոշմներ, կնիքներ, ձևաթղթեր, տրանսպորտային միջոցների պետհամարանիշեր, կեղծելու ու իրացնելու կամ օգտագործելու մեղադրանքով։ Ղափանման միջոցը կալանք։ Հետախուզողները Ամերիկայի Միացյալ Նահանգներում հայտնաբերվել եւ ձերբակալվել էին քրյական ոստիկանության գլխավոր վարչության Հայաստանում Ինտերպոլի ազգային կենտրոնական բյուրոյի, Հայաստանում Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանության անվտանգության ծառայության աշխատակիցների, ինչպես եւ Հայաստանի ոստիկանության տարածքային մի շարք ստորաբաժանումների ծառայողների սերտ ունավ այդ համագործակցության շնորհիվ։ Զվարթնոց ոթանավանից նրանք բերման են ենթարկվել ոստիկանություն ապա տեղափոխվել քրեական դատարուղական հիմնարկներ։ Հարուցված քրեական գործերի նախաքննությունը շարունակվում է։ Ծանոթում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա məğavorությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական տվյալների վարչության օրենսգրքով սահմանված կարգով։ Դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճիռով